Վերացեք էս ամեն ինչը, սա սուտ է։ Եթե մենք մի անգամ էլ գնանք, Նիկոլի հետ էլ անից է, մնացածի, մնացածի, սրանք չեն մեր, հասկանում եք, մի հատ բան ասեմ, դուք լսեք, Նիկոլի մախբերը չէ, մենք բերինք Նիկոլին մի հատ 200 կիլո միշով, ես գեղաց եմ, արդեն գյուղից եմ, 200 կիլո միշով կարտոլը տվինք, ասինք, ով կարի միջևի ընդեղ տանի, Նիկոլ ասեց, ես տանեմ, եթե օգնեք, անինք Նիկոլի, շալակես, սաղը սպախան, պախան, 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 պախան